Հարգիս Մարիսովի ջան, դու գիտես, որ ես քեզ շատ եմ հարգում ու քեզ համար պատրաստ եմ ավելի ճանեմ, բայց ես պետք է հաստատ իմանամ ցավը տանը, թե ամեն ինչ ինչի է սարկվում Հովոյի գլխին ու դա վերջնական ցելը որն է։ Հա, ցավը տանը, ես ուզում եմ հասկանամ, որովհետև ես գիտեմ, որ Հովոն զատնի տվող տղեկից չի, հա, իմ նման։ Հարգիս Մարիսովի ջան, դու Մոսկվայում ես, ուստի սիտուացիան լավ չես իմանում, ախպեր ջան։ Դուք մի կողմից ինձ ասում եք, որ փողերը մի դուր, մյուս կողմից չեք թողնում, որ ես այդ մարդու հարցերը ինձ ձևերով լուծեմ։ Ինչ, ուղարկեք այդ տղուն, ուղարկեք թողաստեղ, տեղում այդ տղուն սիտուացիան բացատրենք, մի հատ խեք խելքի տանք, բերանք այս հարցի վերջնական լուծումը ոնց ենք տալիս։ Հաջողություն։ Շեֆ ջան, հայր եկա։ Արի, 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 հսկո ջան։ Արի, հսկո ջան, արի, արի, նստի։